Ինտերֆաքսի հետ զրույցում Զոհրաբ Մնացականյանն ընդգծել է, որ անհնար է խաղաղ բանակցել ատելության մթնոլորտում, ռազմատենչ հռետորաբանության ու պատերազմի սպառնալիքի պայմաններում։ Արտգործնախարարը հայտարարել է, որ պատրաստ է հանդիպել Ադրբեջանի նորանշանակ արտգործնախարարի հետ։ Պատրաստ ենք հանդիպել, պատրաստ ենք շարունակել աշխատանքը։ Ընդգծում եմ, որ մեր աշխատանքի կարևորությունը փոզիչումներ գտնելն է, անվտանգության ապահովումն է, ուժի կիրառումից և առավելապաշտական մոտեցումներից հրաժարվելն է։ Ադրբեջանի զենքի վաճառքի հարցի մասին Զոհրաբ Մնացականյանը պատասխանել է, որ բոլոր հարցերը Ռուսաստանի հետ քննարկում են։ Նախարարը նաև ասել է, որ Ռուսաստանը տարածաշրջանում ուժային հավասարակշռությունը չի խախտել։ Գազի գնի մասին Զոհրաբ Մնացականյանն ասել է, որ կա պայմանավորվելու լավ պոտենցիալ։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, վստահ եմ, որ կարող ենք պայմանավորվել։ Դա տեղի է ունենում միջկառավարական հանձնաժողովներում և կարծում եմ, որ պայմանավորվելու շատ մեծ հավանականություն կա։ Ինտերֆաքսը նաև հարցրել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյին ընտրությունից հետո շնորհավորելու մասին։ Հայաստանի արտգործնախարարն ասել է, որ Հայաստանի և Բելարուսի զարգացումների միջև զուգահեռներ տանելն այդքան ճիշտ չէ։ Կարող են լինել ընդհանրություններ, բայց ընդհանուր առմամբ սրանք տարբեր իրավիճակներ են։ Եվ ատոմակայանի մասին Զոհրաբ Մնացականյանն ասել է, որ Հայաստանը մտադիր է արդիականացնել ատոմակայանը բյուջեի միջոցներով, նոր վարկերի հեռանկարն էլ դիտարկվում է հաշվի առնելով հենց այդ հանգամանքը։ Դավիթ Սարգսյան, ժամանակ լրատվական։